Ինչպես տեղեկացանք կոմունալ ծառայությունից, Նինոծմինդայի քաղաքապետարանի նախաձեռնությամբ ձեռք են բերվել նոր աղբամաններ, որոնք կծառայեն համայնքի բարեկարգմանն ու մաքրության պահպանմանը։ Ստացել ենք աղբաման, ինչպես գիտեք, աղբամանները մեզ հատկացել են մերիան, մեր մունիցիպալիտետը։ Այս պահին ստացել ենք 77 հատ աղբաման ու պետք է էլի կրկնեմ, ինչպես գիտեք, մեր ամբողջ մունիցիպալիտետով, գյուղերով, թե քաղաքը մաքսիմալ տեղադրված է աղբամանները։ Դե այդ առաջվա պլաստմասովի աղբամանները համեր կրկնեմ էլի, ժողովուրդն է անփույթ վերաբերվի, դուք կանան տեսեք, ինչ քարեր կմեջ լացնեն, շինարարական աղբեր կլացնեն, վերնոր չի կարել էլի։ Ու դրա համար ակին գյուղեր պրոբլեմ կառաջանա էլի, այդ պլաստմասովի աղբամանները вообще կոտորվիկը շինելն անհնարին է։ Դրա համար մեր նպատակն է, որ քաղաքի մեջ է, մեր քաղաքի կենտրոնական փողոցները, այդ ծռվածները նորը դնենք, ու մեկ էլ գյուղերը, որտեղ որ անհրաժեշտ են, կոտրված են, չկա արդեն, այդ տեղերը լրացնենք, ու որտեղ որ դաժե շատ կոտրված են, դրանք լրացնենք, այս նորերը դնենք։ Ես հուսով եմ մյուս տարի անպայման կստանանք ու էլի կկրկնեմ, մաքսիմալ տեղադրված է, մյուս տարի որ ստանանք, այս պրոբլեմը կվերանա, աղբամանները կլրացվի լուբոյ փողոցները ու գյուղերը մեր։